Քանի որ արդեն ինչպես ասում են բանը բանից անցել է, վարչապետի հետ մեր հանդիպման ժամանակ վարչապետն ասաց, որ ինքը պատրաստ է ամենայն հայոց կաթողիկոսին ընդունել եւ զրուցել նրա հանգստի կոչվելու շուրջ եւ դա կլինի պատվով եւ պատվաբեր, որտեղ ոչ ոք չի ցանկանա, որ գործող կաթողիկոսը այս ամբողջ խնդիրներով հանդերձ հեռանա, մենք բոլորս պատրաստ կլինենք իր ցանկության դեպքում լինել իր կողքին, որպեսզի այդ խնդիրը խաղաղ ու հանգիստ լուծվի։ Ճիշտ այնպես, ինչպես որ ժամանակին Հռոմի Բենեդիկտոս պապը որոշում կայացրեց հեռանալ եւ նրան եկավ փոխարինելու Ֆրանցիսկոսը։ Ես երկու մեր լուսավոր կաթողիկոսներին էլ հիշեմ այս հարցով, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, մեր եկեղեցու հիմնադիրներից Լուսավորիչը, նա երբ որ արդեն կաթողիկոսությունը հաստատեց հայոց եկեղեցին, նա քաշվեց մի կողմ, գնաց ճգնելու, իր զավակներին թողեց, որտեղ այն օրերին ժառանգական էր։ Նույնը նաև Հովհաննես իր աշակերտ Դավիթին թողեց, այդ լուսավոր մարդը առանձնացավ ճգնելու։ Այդ աթոռը շատ ծանր աթոռ է, Սուրբ Գրիգոր Լուսավորիչի աթոռը ահավոր աթոռ է։